շատ մարդ կա, շատ ընկերություն, շատ բարեկամ, շատ հայ ժողովուրդ, որ սիրում են գնան Ռուսաստան կամ այլ ուրիշ երկիր աշխատեն, կան, ես չեմ սիրում, ես մեր երկիրն եմ սիրում։ 35 տարվա ընթացքում երկու անգամ եմ Հայաստանից դուրս եկել մի օրով։ Այսինքն երկու սուտկա եմ Հայաստանից ես բացակայել։ Ես մեր երկիրն եմ սիրում։ Այն քարոտ, այն չորացած թփերը ինձ համար արժե ամեն ինչ։ Ես դա եմ սիրում, դրա համար չեմ գնում։ Ամեն անգամ ես ու դու որ սենց խոսում ենք, համակերպում ենք իրար հետ կորուստների հետ, 400,000 արդեն կորցրել ենք։ Արդեն 400,000 կորցրել ենք։ Ու մինչև երբ համակերպվենք։ Ինքան բան կարամ ասեմ հիասթափված, բայց ուզում չեմ ասեմ։ Չի մար չեմ ուզում ասեմ։ Նորից եմ կրկնում, վախում չեմ ես։ Ուղղակի որ ջղայնացա կարող եմ մի հատ անշնորհ բան ասեմ, եթե շատ ինձ մար հաճելի չի լինի, որ իմ անշնորհ բառը դուք լսեք դրա համար։ Ես եթե համաձայն էի այդ ամեն ինչի հետ, ես խի գնայի ցույց անող։ Ճամփափակող, այսինքն ճամփափակող չգնայի, ես իմ ֆողերի համար գնայի։ Ոչ մնի դեմ ես ոչ մի բան չունեմ։ Ես ընդամենը ֆող եմ ուզում։ Ուրիշ ինչ չեմ ուզում, իմ պապականն եմ ուզում։ Այդ ո՞րն է։ Ես որ հատվածներով տալով գնում ենք, չգիտեմ ինչ կոչվեց այս հեղափոխությունը, այս հեղափոխությունը որ ելավ, առաջ այս մեր վարչապետի ուր ելավ։ Ղարաբաղ։ Ստեփանակերտի հրապարակում ձեռն էլ տրիբունային խփեց, բարձրը բարով շատ գոռալով ասավ. Ղարաբաղ Հայաստան ա ու վերջ։ 2017 նոյեմբերյան 90 թվի մարտի 24-ին առաջի դարպասը բացել էր Ադրբեջանի մեր կողմից, մեր գեղից։ Սահմանազատումն արավ ինքը մեր գեղից։ Այն դարպասը, որ մենք բաց էինք արել առաջ գնալու, ինքը բաց արավ թուրքի համար, թուրքն առաջ գալու։ Գնում ենք ազգի վերացման։ Որ թվին էլ դուք շատ լավ գիտեք, սովորած եք ինձ նման անգրագետ չեք ելել, որ Հայաստանը պետք է լիներ 12000 քառակուսի կիլոմետր։ Երևանը Արարատյան դաշտավայրից մի կտոր։ Եկել ենք դրան։ Երևը։ Ու շատ ցավալի է։ Ասեմ ավելին, այնքան հիասթափված եմ, ոչ լուրեր եմ դեմ, ոչ մի բան։ Այ թոռս որ նստում է մուլտիկ մտիկ անում, հետը հավեսով դրան եմ մտիկ անում, թե չէ ուրիշ ոչ մի բան։ Այ այդքան հիասթափությունն եմ բառը չելի որ ասեմ։ Երբ անից դա ձեր մոտ ի հայտ եկավ։ Պայմանագիրը որ օրն է ստորագրվել։ Նոյեմբերի 9-ին։ Գիշերը ժամը 10-ին։ Քնեցիք այդ գիշեր։ Այդ գիշեր չէ։ Դրանից առաջ էլ չենք քնելիս ելել մենք։ Շուշիի հանձնումից հետո ձեզ համար տեսանելի էր Արցախի հայաթափումը։ Մինչև էդ էլ էր տեսանելի։ Ես դեռ շատ մեծ հույսեր ունեմ։ Ինչ հույսեր։ Մեծանալու Հայաստանի։ Ինչի հաշվին։ Իմ կյանքի հաշվին թեկուզ։ Որ գաս գնանք տուն,